Վեմ Զայնադարան Բարգելի բարեկամներ, մեր մշտական ունկնդիրներից շատերն են երկար տարիներ ունկնդրել հոգևոր զրույցներ հաղորդাশարիյի հյուր Վեմ Ռադյոկայանի լավ բարեկամ, Երջանկահայտ աշտակ Տեր Տաճած ավակ քահանա Դավիդյանի Աստվածա հաջող խոսքը եւ քարոզը Ձեզ ենք ներկայցնում Վեմ ռադիոկայանի ֆոնդում բաղ՝ հոգևոր զրույցներ հաղորդաշարի Տեր Տաճատ Ավակ քահանա Դավիդյանի ձայնագրություններից։ Հոգևոր զրույցների եթերում արժանապատիվ Տեր Տաճատ Ավակ քահանա Դավիդյանը եւ հաղորդման վարող Արաքս Պողոսյանն են։ Օրня Տեր հայր։ Աստված օրհնե Արաքս։ Այսօրվա մեր հաղորդման թեման է ավակ շփատվա խորուրդը։ Ավակ շափաթը ծաղկազարդին հաջորդող մեծ պահքի վերջին շափաթն է, որը ավարտվում է սուրբ հարության տոնով։ Տեր հայր, ինչու է վերջին շափաթը եւ այդ շափઠવા յուրական շուր օրը ավակ կոչվում։ Շատ հստակ է։ Որովհետեւ այս շափաթը աշխարհը գphdr կործուվի։ Այսինքն մեր ամբողջ քրիստոնական ավետարանին մեջ այն կորձողությունները, որ մենք կնկատենք բարի լույսը, հենց այ շապտվան հիշաբակն է նրանց եւ ուրեմն ամբողջ դար반 իմաստը կամ փոփվի այ շապտվան գործողություներին եւ հիշաբակներին մեջը եւ այդ շապաթվա յուրաքանչյուր օրը համընկնում է առարջության յուրաքանչյուր օրվա հետ ինչու նախ եւ առաջ որ մենք եթե նայենք առարջական երկին զոր արարոցյան ժամերկության վերջավորության գոฏտա կորձվի ոmenor gejishchet inch yegav stegzakorzutyan sagayn avak shaptvan entatskin asem mi darper modetsum maga nakh 2 shapti ora avak 2 shapti ora jisht e vor hondeg shesht e lriv stegzakorzutyan massine vor astvats estegzets diezerk ev desav zi shat padi e ait panov dzanonts kirkits gartatsvi edo avak 3 shapti ora շշտ գտիր ի որ մենք պատրաստ լանք այս պատրաստ լանք հիսուսի քրիստյան օրինակ նոյի պատմությունը կար որ գկարտանք այդ ճիշտեր որ նոյին դրվեցավ բադվերտը ինքը մի դաբանակ չինե պատրաստ լինի որ դե մի բանը ըբի դադայի եւ նոյը հավատքով հետեւեցավ անոր հետո գկարտանք դասը գույսերի ավետարանը դարցալ հին գույս պատրաստ էին բավարար ուխ բերած էին իրենց հետ հին իմար գույսերը գային որոնք պատրաստ չէին դրանց ուղը հադա ուրեմն այնտեղ իմաստ այն է որ մենք պատրաստ պետք է լանք մարդիկ շատեր այսօր դ�են աշխարհի վերջավորությունը եկերը այս ցարի այս ամիս այսօր միշտ այդտեն գեղձ քուշակումներ կան քրիստոնեայի համար այն է որ աշխարհը ոչ էլ ա դեն ոչ թե պիտի վերջանա անիկալները սքալ assatsvatsk men e piti gadarela korzvi aysikin ir gadarilutyana piti hasne yesusi yegot khalous tov anika yer piti lap meng chen kidet yev megke noyines nra masin garzik ner haytne vote yesus gese etoro voch yergin khreshhtakner kiden vochal noyines vorti marto aysikin ondel gu khosi ir martkayin gerbarankin meche isk meng padrast petk yelank isk avak chorek shapti yoro մեզ գիշե մերք այդ օրնաև մենք գիշենք որ հուտան գերտա քահանայապետներին եւ բադրաստի մատնելու Հիսուսը բայց նաև ընթերցվածներին մեջ մեզի գոդա բադմությունը սոտոմ եւ կոմորի գոդա բադմությունը ինչպես որ ասի մատնության այսին մարդկային մեղքը եւ ասեմ քեզ ո՞նց է պետքի շծցնեմ ով է հուտան մեն 2000 տարի առաջ ոբրաձմարտե ոչ ቱհտա է ես ես հուտայեմ ամեն անգամ որ մենք մեր ծիրոջ թե մենք կորցում մեղքենք անում մենք գմատնենք քրիստոսը մենք գտավածանենք քրիստոսի եւ adoration այդ չորեք շաբթի օրը դեհիշն մագնուտյունը հա մարտիկ որը ស្տեզ մի եկերեն եւ եւս հիսուս մդերը սուրբ խաւակին մեջը սակայն մենք հերանանք Իրանից նույնիսկ ավակշաբտեվան մեջ անեգա զսկուշացեն են մեզի որ մենք ընդդարակը մտենք ավակշաբտեվան մեջ եւ մասնագից լանք դիրոջ այդ վերջին շաբտվա իրողություններին այսենքն մենք ավակշաբտեվան մեջը՝ իդի ալան քրիսուսի գողքին այդ թոնորเทพքերին որ կպատային մենք իրեն գող կպետք է լան ինքը պետք է ապրի մեր մեջը մենքալ իրեն մեջը պիտի ապրենք հենց վերջին ընտրիկին իմաստն այն է արեք գերեք այս է իմ արմին այսինքն արեք ինչ կո մեջը խմեք այս է իմ այրունս այսինքն այյրունը աշվածաշունչի մեջ կյանքն է արեք խմեք իմ կյանքից ինչպես աշված է կյանքը տարյունից է այո հետո վերջի վերջո ոքան կուրպատորը որնա քինգշաբթի 3-ը կոյան, որ խավարում գցենք, պետք է գիտաս անեկա եկեղեցու մեջ արևը մայրը մտնելուն հաջորդ օրը գսկսի։ Ուրեմն այդ ավա քինգշաբթի 3-ը կոյան խավարումը իրականում ավակուրբաթ օրն է, ոչ թե ուրբաթ արևածագին։ Եվ այնտեղ դիշենք Հիսուսի Երտալա Քեցմանի բարձեն մեջը, այնտեղ իր ընկճվածությունը Հիսուս անցավ մեր փlorսկացումներին մեջը։ Գա դեղն ու որ կփարկանա։ Գա դեղն ու որ կարծես թե կհուսատվի, կսե որ արեք այս բաժակը ինձանից, եթե կոգամ կդե։ Եթե կոգամ կդե այս բաժակը, բայց ոչ ես իմ կանքս, ակո կամ կթողնեմ։ Հետո չարճանգները, եւ այդ չարճանգները պետք է գիտնանք, թե Հիսուս ինչքան ասված է այնքանալ մարդ է, ճշմարիտ ասված, ճշմարիտ մարդ։ Եվ այդ բաները որ ամսավ այդ կարազանով ձեծվիլը թքնելը այդ բոլոր չարչարանքները ինքը իրապես սկաց անեգա հիմա փլուր ընկնտիրներին գսեմ որ այսօր եթե դու դեպրեսիայի մեջ ես այս երդեցուն ապրում ես ամուսնությունը որ գկայկայվի Եվ ցավին մեջ ես։ Այսօր եթե դուն զավակներ ունես, որոնք քեզանից հերացեր են, այսօր եթե դուն մեկի մսիրած ես եւ այդ ծերը չի վերաթարցած քեզի, այսօր եթե մեկը քեզի կապած է եւ աղքատ անունից ես մնացած Հիսուս այդ բոլորս կացուններին մեջ են անձեր եթուն առանցինչ ես։ Եվ ուրեմն այդ չարչարանքներին ադենը մենք պիտի քալեն Քրիստոսի հետ եւ վերջի վերջո խաչելությանը պիտի երթանք։ Եւ մենք Քրիստոսի հետ պետք է մերնենք։ Արդեն մեդ մկրդությունը ինչ է։ Կմերնենք ջուրին մեջ թաղվելով այդ բարը գործածենք մկրդության արդենը, որ գտաղենք երախան ջուրին մեջը եւ հարություն գարնել, երբ որ ելնը։ Տերհայր բոլոր օրերին անդրադարձակ, սակայն այդ օրերից յուրաքանչյուրին առավել հանգամանալից անդրադառնանք մեր ժամանակումes տալիս այդ հնարավորությունը։ Ավակ 2:7 Տերը անիցեց թզենին եւ Երուսաղեմի տաճարը մաքրեց առևտրականներից։ Հատկանշական է այդ օրը դրանցով։ Նախ ինչու Տերը անիցեց թզենուն, որի պատուղ տալու ժամանակը դեռ չեր հասել։ Հիմա պետք է ասեմ, որ թզենին գներ գեցնե՝ իդական մի ժամփուճաշքրա։ Ինչպես քիչ հատածսի, մենք միշտ պատրաստ պետք է լանք։ Նույնպեսալ թզենին այնտեղ բادرած չէր։ በձուղդալո ክርስቶስի օրናги amar im sirats hairerits meg a yeraneli ogostinos mener ev yeraneli ogostinos er mi pahma chat anaragyan qabretsav ev inke kider te anaragutian mecher ev guser tser pazat vir guser makrel inke seng ev ankam agotets astutso ev esav ovder ինչի մաքրե փողջ խողությունից ինչի մաքրե ես մաքուր մարտինեմ բայց ոչ ի՞մա հա ուրեմն դես տզենին ես ոչ ի՞մա մեն քլորս այդպես է մերքին մեջ ենք դենք մերքենք բայց վաղը ես կշտկվեմ վաղը ես մերքից կերամ չէ ժամանակի ի՞մա է ուրեմն տզենին բացած չէր եւ այնպես կներգայացնե տզենին ամբողջ մարդկությանը ավակշապտван առաջին այդ օրերին հադգապես 3 շաբթ օրը որուն մեջ գա տզենիին բադմությունը հադգապես մենք պատրաստ լինենք դիրոջկալ Նայev <Nykia> հայրերը այդ համեմատությունն են անցկացնում, որ Տերը նախապես հրյաներին ընտրեց որպես իր ժողովուրդ, նրանց միջոցով կամեցավ հավat փտրել, նայev հեթանոսների մեջ, սակայն հրյաները հակառակվեցին նրա աստվածությանը եւ Տերը անիցեց տզենին ասելով. այսուհետ քեզնից հավիտյան պտուղ թողչը լինի։ Այսինքն, ասում են, որ չի ընդնշանակում է, է չլինի ոչ մարգարե եւ աստվածախոս, ոչ զո, ոչ պատարակ։ աղ� Ոչ ի՞նչը կատարվեց Դանիելի Մարկարեյությամբ, թե 62 յոթնյակից հետո պիտի վերցվի օծությունը։ Ոստո մի կարևոր գետ մնա, որ պետք է ցենք։ Ամբողջ մարգարության մեջ Հիսուսից առաջ միայն հրեայ ժողովուրդներն էին, որոնց այդ Աստված ուխտը կնկեց։ Փիցիաններնալ մարդուպես իրեն քերացան այդ ուխտից։ Եվ վերջի վերջում իեն մի հավատարիմ անձը յեղավ այդ ուխտին ով էր ոնեկա աստվածածիններ այսին վերջի վերջը աստվածածինը այդ փոքր աղջիկը եղավ գադարյալ հրյան գադարյալ աբրահամի աթոքի իսահագի զավակը դավիթի սերունդից որը սա դիրոջ կամքով լինի եւ ուրեմն այդ գադարյալ հրեայի ուինը եւ لاف աստուծո մարտացial որտին Եվ ուրեմն մենք ասենք, որ արդեն իսկ Հիսուսի խաչելության ադեն մենք կգնանք նկատել, որ աշխարը լրիվ ճանաչած էր ոչ մելխիաները, այլ հետանոցները։ Բողոսարակյալը գսե հրոմեաց ցոց նամագին առաջին քո խունմեջ է գսել, թե մարդիկ կգնան հասկանալ աստզորությունը եւ քոյությունը բնությունից բաց շղացան եւ ստեղծեցին աստուծո պատկերը օծի եւ մարդու դերբարանքով ուրեմն այստեղ վերջին ռոբեին որ Հիսուս մահացավ խաչին վրա իրականի մեջ մահացավ միակ ճշմարիտ մարդը նոր ադամը աստվածը ստեղծեց ադամը գադարյա ուրեմն վերջացավ աստուծո ստեղծակործությունը չէ բայց ոչ աստված չի մարդ}}{| հառություն արավ ունեմ սակայն այնտեղ նեսի ցույց կու տա թե մեզանից ո՞յեւ եմեքը լինի հրիա կամ ոչ հրիա լինի արու կամ եկ լինի ձեր կամ երդասարտ լինի ազատ եւ ըստուկ ինչպես փոխասարեկալը գսեք աղատածված նամակին մեջ մենք գլորիս մե겐 քրիստոսի մեջ քրիստոսով մենք կփրկվենք ոչ թե մեր կորձերով ոչ թե մեր մեր ծնունդով այսօր հրյաններ կան որոնք հավատացիանեն Մյուս սամጢ բացեմ հрьяներ, որոնք Քրիստոսի կਹਾվատան եւ իրենք զիրենք մեսայական հрьяներ կոկոչեն։ Այսինքն իրենք կսեն, որ մեր Մեսիան եկա ձե Քրիստոսի միջոցով։ Ուրեմն վերջի վերջո Քրիստոսի բրգա կոչությունը բոլորին համար եւ բոլորս հերացած ենք, բոլորս ապետք է վերաթարբանք։ Եվ նաեւ երկու շաբթի օրը Երուսաղեմի տաճարը տերը մաքրեց առ վտրականներից այդ մաքրելու գործողությունը արված շուրտալով այդ սեղանները որոնց վրա արեֆտուր էր իրականացվում եւ մեկը ճեղա որ նրա ձերքը բռնել եւ կանխել նրա այդ արարքը։ Ա Սա ինչի մասին էր խոսում եւ ընդհանրապես դաճարը արեֆտրականներից մաքրելու պատգամը որն է քրիստոնյաների համար։ Հիմա մենք եկեղեցու սпасարքողները ու շատ ծությունը պետք է ենենք որ մենք դաճարը այսինքն եթե դաճարի մասին կո խոսենք Ես կզանազանեմ Եգիղիցի եւ դաճար։ Դաճարը Եգիրիցու շենքն է։ Այսինքն Եգիրիցին աստծո ժողովուրդն է, աստծո ընտանիքն է։ Դաճարը իրենց դունն է։ Ուշադրություն պետք է նենք, որ մենք դաճարը չենք դարձներ արևդուրի գետրոն։ Երբեմն կը բաթայ, երբեմն կը բաթայ, երբեմն գրոնը կը դառնա արևդուրի, որ մեղքի աստծո արձև։ Վերջիվերջո դաճարը պետք է լինի հավատի գետրոն այնտեղ ուր որ մենք կստանանք հոգևոր սնունդը ապրիլը մեր յանկը որպես քրիստոնյաներ ուրեմն Հիսուս առաջին երդին գմակրե դաջարը նախ այն է որ αλλևս դաջարին бед չի գա դաջարը այն դեր ներ ուր որ հրեանները գաբեն բայուն աստուծոհ հետ ըստին օրենքին բայց αλλևս դաջարը քահանան in քրիստոսն է αλλևս ուրիշ դաջարի бед չունենք Եվ අդ որ աման ուրիշ զոհ վերջ չունենք։ Քրիստոսն է մեր զոհաբերությունը, եւ Բադարակին մենք մասնակցում ենք իր զոհաբերության։ Կարևոր գետը Եփրայեծցի նամակին մեծ շատ է շեշտվում։ Հիսուսն է կատարյալ զո։ Մենք ամեն Բադարակին ոչ ներին Հիսուս քաչին գանենք, ոչ։ Մենք մասնակից կլանք այդ խաչելությունը, որ 2000 տարի առաջ եղավ։ Եվ մենք մասկարդենք, մենք զմեզ կընծայենք Քրիստոսի հետ քաչին վրա, եւ Քրիստոս իր գողից թապած ջուրը եւ արյունը մեզ կմաքրէ, եւ մենք հաղորդագից կլան, հաղորդություն բարի շատնա բարմն է։ Հաղորդություն ինչ ասել է՝ գապնավիլը ուրիշի հետ։ Եվ մենք պատարագին կգապնավին Քրիստոսի խաչելութիան, կգապնավին Քրիստոսի ներկայութիան եւ մենք կմաքրվենք։ Շատերն այսօր հենց եկեղեցին քննադատում են ասելով որ այնտեղ մոմ են վաճառում, տարբեր բաներ են վաճառում, եւ եթե տերը ղար, ապա այդ ամենը նորից կդատապարտեր եւ շուրք կտար այդ սեղանները, ի՞նչ կասեք։ Ուշադրություն պետք է ունենք։ Իրականի մեջ գտեք մենք կճանանանք եկեղեցիներից մեջը, նրանք եկեղեցուց ծուրս արդեն։ Կավիդներին մեջ կամ եկեղեցուց ծուրսը երբեմն Garedice Aniga Anel, բայց ասեմ Անիկա ուրիշ փանջ է, եթե ոչ մարդիկ բարդավոր չեն, նախ որ հрьяանների կով ասեմ քեզի։ Իրենք զոհաբերություն, եթե որ գնային, պետք է կատարյալ կառնալա գարդանյան այծlar, որ քննված, ջշտված դիներ Եվ հա դուք պետք է քննեին Անեգա, եւ ոչ միայն Օրական տրամվո վտի քննեին, ալ ដաջարին տրամվո պիտի քննեին, եւ ដաջարին տրամը լոมายա փողների կով պետք է երտան, եւ ան շուտ ամեն գետին մեջ մարտիկային, որ իրեն սպաժինը կհանեին, ասես իրաբես արը դուրմնե։ Մեր եկեցու՞մ մեջ, եթե մենք մոմենտ ցախում, բարդավոր չես մո վարելու։ Մեր եկեցու՞մ չեսե որ մոմ պետք է վարես։ Իսկ եթե մոմ գոզես վարել, չես أنت տաս հատ մոմ կամ 20 հատ մոմ ու քո խոչիտ համצאին։ Բիդի վարես, այսինքն մի հավադացիալեն մեկ մոմը նույնչա բարժակ ունի, ինչ կանենք հարուստին 20 մոմերը։ Ուրեմն նույն, նույն շապանը շճիկա այդտեղ, բայց նորուն ուշադրություն պետք է ընենք, միշտ այդ վտանգը կա, որ երկրիցին բիզնեսի Երաժան, գե միշտ երկրիցին, ինքսինքին, բետքե դերանայի, դերա կնատա դե, որբեսի մնա դիրոջ պատկամներին մեջը։ Քրիստոս երկնքի արքայությունը նմանեցրեց կույսերի։ Ահա 3-րդ շաբթի օրը Երեկոյան ժամերգության ընթացքում եկեղեցում ընթերցվում է 10 կույսերի առակը։ Որներ Քրիստոսի կողմից 5 կույսերի մերժման պատճառը, չէ որ բոլորն էլ Տեր հայր կույսեր էին, բոլորն էլ ճկնությամբ պահել էին աստուցյան առակինությունը անից կա շատ գարե որ հարց մնի մեկ եթե գույս մնա ցերը այսինքն իր գուսությունը բاهر է իր հավատի բաջարապ եւ գծկսի նրանով խորոզանալ ամպարդավանանալ ոչ մի արժեք ունի երկուսությունը գուսությունը նպատակ ունի այսինքն դու ես մակուդես բախում դիրոչամար Ձեփքոնարության պիտի բանի, պիտի ճարդահայդես, պիտի բադրաստինի, ոնագամար հին իմաստուն գույսերին, որոնք պատրաստեն գյուղով, այդ յուղը ինչի նշանակություն ունի։ Այդ անուշանոհոդ յուղը ինչի նշանակություն ունի։ Ինչպես որ երեք օյն ժամարկության մեջ քսեն՝ սուրի գեղեցին աօրգոտ կիմ եւ ովըս խունգ անուշահոդ գելդե իմ աղոտներəs։ Ուրեմն այդ յուղը գներ գացնի մեր աղոտները մեր անկեղծ հավատքը <յան> հա, մեր ողորմությունը նաև եւ հա երեք բաներ կարեւոր են ճիշտ է մեր աղոտը մեր ծոմապահությունը եւ մեր ողորմությունը աղքատների հանդեպ երեք բանները գտարած պետք է լինի եթե մեկը գույսը մնացեր առանց այդ երեքին ոչ մի արժեք ունի այսինքն եթե ընկը բարդանագ կորոզանան որ վընտագրակ երկուսությունը մեղքը որ պետք է իր գուսությունը օգտակorձը ասելцоնը բադակներին համար։ Այսինքն այս բարագային իր գուսությունը իր ձերքին զենք է հբարտանալու եւ մեծներին եւ մեծակույն մերքը ինչ է։ Աղաջին մահացու մերքը ինչ է հբարդություն եւ massamp նորին։ Այսինքն քորոզություն, արդարավանություն ու ինքնասիրություն, ասոնք են մեծակույն մերքը։ Եվ եթե մեկը ինքս գարձի թե ինչ գույսը ուրեմն բան մնա ոսդոս արչիվ ներիվ գսխալի գուսությունը զոհաբերություն մնա եւ այդ զոհաբերությունը կանենք աղօթքի ծոմի եւ ողորմության համար որոնք հավատքի գործերն են այո ավակ 3 շաբթի օրը նաեւ Տերը նստում է Ձիթենիած Լերան վրա պատում իր աշակերտերին տաճարի ավերման աշխարի վաղչյանի ապա Սուրբ Քրիստոսների Գալաստիան իսկ ավարտին նաեւ իր չարչարանքների մասին Այդքան կարևոր հոգևոր խորհուրդները, այդքան սեղմ ժամկետում Տեր հայր, որքանով էին Մարսելի աշակերտների կողմից։ Հիմա Տակավին 2000 տարի անց է այդ քոսկերից։ Եվ Տակավին Լիո լի չեն կտարած, բայց 2000 տարվան ընթացքում ավելի խորացել են։ <a>Այսինքն ոչ միայն մենք ունենք աշխաձած ճույճ, մի նոր աշակերտներ, առաջնա աշակերտները 5 դարանո ունեին, բայց նորը չունեն։ Ավետարանները վերջը գրվեցան արդեն նրան երկու ավետարանները ողագի Հիսուսի աշակերտներից են երկուքը թերևս 50-ը նույնին չինքի դեր եւ ուրիշների ըսած ձերի վրա գրեցին ուրեմն մենք ունենք արդեն իսկ ամփոփ աստվածաշունչը մենք, մենք ունենք արդեն իսկ սրբազան ավանտությունը մենք ունենք սուրբերի ներշունշում ներ դա հայրերի քրականություն հայրերի քրականությունս եմ թե շատ ըստվար մի մեծ քրականություն ունենք մենք ունենք սերունդների փորձարությունը եւ մենք երդալով ավելի կխորանանք Քրիստոսի ճշմարտության մեջ այսինքն հիմա երբ որ մենք անցնենք այդ ավակշապտվան առաջին օրերի իրականի մեջ կտեսնենք թե 6-տը դրված ես որ, որ Հիսուս չաճարվեցավ մեր մերկերի համար ճար չարչարվեցավ եւ ինքը գուզերը վերագանքնել ստեղծակորձությունը այսինքն մեկ դինը անոր գործուվեցավ մերկից մերկի ինչը մերկը այն է որ մեզ կճանաչնի մեկից մյուսից եւ աստուծոց եւ ուրեմն ինքը գուզե այդ անճորբեդը կամտել եւ գամուրջը ստեղծել թե կամուրջ աստուծոհդ ի կամուջ մինք մեդ ընկերների եւ քույրերի եւ եղբայրների միջը հետո երբ որ ինք աշակերտներին խարոզում է եւ ասում է ըլալիկին մասին ինքնեն լույսը իմալիա որի մասն ու գույսերը մասին խոսեցինք ինքնեն լույսը եւ այսինքն ինք իր ին լույսովը գտի մ아 որը փեսան որ ինքննե Այսինքն մենք փորձենք ըստ դանդ Քրիստոսի Լուիսը եւ թիմավորենք պեսան որ պիտի կա Քրիստոս կու զերլինել ամբողջ աշխարհին Լուիսը որպեսի ամենամարտ երբերը աստուծո եւ դուն դունալ Պետք է կո գարկին Թարնաս Լուիսը աշխարհին եւ ցիկե որ աստված քո դիսլագանա լինած են դիսնես աստծո ամենդեր ամենքանին այ� մեջը Ես սկսիր եմ փոխոցը երբ որ գանցնի մարտից դել եւ դեսնեմ որ յորականչուրը ըստեղ զված են աստծո падկերովը երբեմն դժվար է անեկա հավատալ բայց այն ու երեքին գնայիմ ահա ամեն ինչ իր տեղը կընկնի այո ավակ քորեքշապտին քրիստոսի մատնության հիշատակի օրն է Հիշատակվում է Քրիստոսի օծումը եւ Հուդայի մատնությունը։ Այդ օրը Բեթանիայում Սիմոն Բորոթիտանը մի քին թանկարժեք յուղով օծում է Հիսուսին, ինչը խորհրդանշում է ጢրոջ մտալուտ մահը։ Օծմանը հաջորդում է Հիսուսին մատնելու Հուդայի որոշումը։ Դեռ հինախ կնոջ կողմից տիրоչը թանկարժեք յուղով ոցելում amassed-ին։ Հովանեսի ավետարանում այդ քինը, ինչպես մեր նախորդ հաղորդման ասացին, գազարոսի քույրն էր, իսկ Ղուկասի ավետարանում pornik քին, ինչի համար էլ Սիմոն Բորոտը երկմտում է մտքում թե եթե Հիսուս մարգարելին էր, կիմանար թե ինչ քին է սա։ Ինչու՞ տերը թույլ տվեց անարակ կնոջը օծել իրեն յուղով եւ ինչ են խորհրտանշում בורոդ Սիմոնը եւ անարակ Կինը ինքնին դրապես։ Նախ եւ առաջ ասեմ քեզի որ աստվածաշունչի մոդեցման մեջ մի քանի տիպեր կան այսպես, այսինքն մեկ տիպ չկա։ Որ wold գինը մեկ գոմից Մարիամներ, որ Հիսուսի սիրած ընտանիքից էր Մարիամ Մարտան եւ Ղազարոսը, մեկ օմը գսե բորնիկ գինը։ Որեմն հայդեւ որ ծերևս երկու 3 անգամ այսպեսի թեփ կեր բադահեցան։ Եվ այսպես որ ավետարանիչները գիշերեն երբեմն այդ թեփը կգ միացնեն։ Ես անզամկավ ադամ որ 1-ից անգամ ավելի եղած է։ Այսինքն ես իմ Գյանգիս մեջը գիտեմ որ մարտի երբեմն կոմոդենան ինձի եւ նույնպես ցևով կոմոդենան ինձի երբեմն አልգո մօդնամ դե որնե որ եւ այդեն բայց այնտեղ Գարի ուրը այն էր, այդ օձումը մենք պետք է հասկանանք։ Օձումը անջուր տնդրով սկղայուղով, ցիտաբդուղի յուղով։ Եվ ցիտաբդուղի յուղը եւ շատ խոր իմաստ ունի։ Արդենից միշտ կձենենք ասվածաշունչի մեջ, որ այդ յուղը օձման համար միշտ օգտակարձվում է։ Թե տակավորների համար Սամվելը տավիտը օձեց Թե քահամաների համար Եվ քե մարգարեների համար գոձվեին եւ ցիտաբդուղի յուղով ինչու համար Նախ որ ցիտաբդուղը սնունտ է լավ սնունտ է ედა դե կրկական մեծ բակին ընդածքին մենք կրնանք օկտակոր ծել ցիտաբդուղի յուղը որ լավ է մեր առողջությանը առողջալար է սնունտ է ցիտաբդուղը նաեւ ուրախություն գոտա ու այսինքն երբ որ մենք Մեծ բուկինն ու տոցկին արանսմիսի գերագուն են գդում, բայց եթե ցիտաբոտոգը պատրաստված դինի համով գလာ, մեզ գուրախացնի։ Ցիտաբտոգը նաև մեզ զորացնի հին մարզիկները, եթե որ ողին միականին դերտ այն ուներ մարզիկները միշտ իրենց ցիտաբոտիյով գոցեին։ Ուրեմն ցիտաբտոգը այդպես զորացնող, սնունդ տվող, առողջարար մի խորուրդ մը կա անդեղ։ Եվ գոբտակորձեն այդ յուղը, որովսի մաքրեն, սրբացնեն, սուրտեղեր եւ սուրպանցեր։ Անշուշտ նաեւ նարդի մասին ալ գոխոսեն, որ ավելի ընդդիր յուղ ունի։ Ավելի ընդդիր յուղ մներ, բայց նրան նույն իմաստը ուներ։ Եվ այստեղ մեր դերը դա է մի կնաթաթը այդ គինը, որովհետեւ ինքը գնե անեգա պատրաստվելու իմ տաղմանս համար Հիմա երբ որ մարտի կմերնենք գիտենք որ քանի օրից արդեն գսկսին բթի եւ հոդի ինչպես քազարոսի բանակային եւ ուրեմն կոնի ասկան մի քիչ այդ նեղությունը կգանկնեցին մի քիչ վերջի վերջը նորեն կպդին ուրեմն Հիսուսս ասե թե մի կննա տادر այդ կինը անեգա հավանեգա ծովում իմ քաջելությանս նախախտաշագում ին տաղմանս մարգարեությունը անջյուս ով մանկասին թե աղքատներին պետք է դրվێت եւ Հիսուսը լավ պատասխան տվա աղքատները միշտ Ձեր հետ են ամեն ժամունեքները բայց ես միայն ցանկանում ռոպի միտել լավ Ձեզի հետ ուրեմն այո ճիշտ է որ ասված է պիտի սիրենք մեր սերին մեջը բայց պետք չէ մորտանք աղքատները նայ վEIN հարց էс որ Ձեր ասած դեպքերից 1-ի դեպքում էլ Պորնիկ կիներ այդ որը զղճացել էր իր մեղքերի համար եւ այդ թանկ յուղովոցս մեր տիրոջը եւ այդ հարց էс որ տվեցի նախապես Սիմոն Բորոդը որ գայթակղվեց նրա այդ պիսին լինելով եւ նա վիր ներսում մտածեց եթե Սամարքարա եպիթի հասկանարում հետ գործ ունի սա ինչ էր խոսան թանշում ինչու տեր այդ պորնիկ կնոջ յուղը ընդունեց հիմա ինչպես κι ճղաճսի Քրիստոսի մարդեղություն աստուծո որտու մարդեղության նպատակը աչքարը վերադարձնելն է աստուծո։ Այսին իրենք վերահաստատեն այդ ընդանեկան գաբերը աստուծո հետ որ կային սկսած։ Հիմա Հիսուս ուրիշտը ըսած է՝ ես եկած եմ ոչ թե առողջները ողջացնելու, ալ առ հիվանդները բժշկելու։ Եվ այն ճիշտ է, որ պետք է ասեմ Հիսուսի փուն կորձը մեղավորների հետ է հիմա բդքյանց նանկ փարիսեցիները օկտոբահրյաններին ասին իրենք օկտոմբերիվ գմարային եւ են բայց այս օկտոբահությունը իրենց ամբարտավանության դարին իրենք զիրենք բանման նկադեցին որ գրնային օրենքը բահել եւ այդպես ցածր աճկով գնային հասարակ ժողովրդին եւ ասեմ հասարակ ժողովրդը ծիժվարավ գրնար օրենքը բահել մեգա քիչ ունեի որ պետք է ըլար որպես օրենքին բլուր դվյալներին հետեւի գիտես ասվածաշունչին մեջ 212 պատվիրաներ կան գartzը այսրե անմիաներ հետո անոնց հետեւողությամբ հարյուրավոր հազարավոր ուրիշ էդ հրեաների 탈ሙդը կար 10 որ եզրակացությունները կհանեն շատ խրտին եւ բարտե նույնիսկ այն չապարտը մինչև իմա որդինաբախրյաններին միջև վիճաբանություն կա թե ինչպես կردան այդ օրենքները բայլ օրինակի համար բզիկ օրինակը սինագոգին մեջ եթե biidihavakwin առողջության համար այդ էլեկտրական լույսը բանալու համար անիգա կորձը կամ կոչը իրմեն եթե շապատորը որ ուր պատիրկուն է մայրամուտին եթե բանան wołman կսան անիգա կորձը բե չփանալու իրմեն այսպիսի հարցեր կա Հիսուս, երբ որ կնաթադեց փարիսեցիները, իրենք արդակինին վրաмян շեշտը գտնեին։ Հիսուսին ասար. ավելի կարևոր այդ, բորնի թարձը, կեզի, գսեմ, է բորնիկ գնոճքثارծը, քան թե այդ փարիսեցիների gartzacial արտարությունը։ Եւ ասեմ քեզի, մեծագույն մեղքը նորեն գսեմ, մեծամտությունն է, հպարտությունն է, մեծագույն arrogance-նն է, խոնարհությունն է նայ վհայերը հետագրկիր մեկնություն են անում ասելով որ սիմոնը հրյաների օրինակն է քանի որ երբ Տերը եկավ նրանց մոտ նրանք tiroch-ը հավատացին եւ մնացքին անեցքի տակ ինչպես եւ սիմոնը մնաց իր բորոդության մեջ իսկ այս ցինը բորնիկինը հետանոսների օրինակն է ովքեր բորնկացել էին բազմաստվածության մեջ սակայն tiroch գալեստիապ մկրտվելով զգեստավորվեցին քրիստոսով Եվ հետաքրքիր է որ բոլոր պատմությունները եւ անմիջապես ուղիղ իմաստ են իրենց մեջ ունակում ինչպես ինչին դեռ դառձա Անտոն Սիմոն Բորոդը դարցակ... այնտեղ գներ գաիցենը բոլոր գեղձաործները միայն հрьяները չէ եւ գեղձաործները որ իրենք իրենք հավատացիալ են նկատում հասակեն իրականին մեջ ընդհանրագա Սիմոն Բորոդը պետք է ուրախանար որ այդ կինը այդպես ապաշխարության եկավ Բայց հայր ինչու է 7-րդին Հուդայի մատնության օր համարվում, եթե Սատանան նրա մեջ 5-րդի մտավ զատական ընտրիքի ժամանակ։ Անշուշտ պետք է ասեմ, որ Հուտան արդեն իսկ տավաջանեց Քրիստոսին այդ ավագ 5-րդի ընտրկից առաջ ինքը արդեն համացայնեցավ։ Եթե Ավետարանը գրտած ինքը առաջ համացայնեցավ, ինք համացայն գսե Հարմար ադենին։ Նույնիսկ ա կգծենք, որ իրականում ծրակերը այն էր որ մենք է սпасեն մինչե որ զադիկ դոնա անցներ եւ հիսուսին մատնել եւ քաչել որտեւ կվախենային հիսուսին մատնել դոնին արիտով որտեւ ամբողո գրնար խլորդումները ստեղծել բայց հետո այնպես մի եղավ որ այդեն հիսուս գիցավթե հուտանսենք բի մատնել եւըսա որ ինչ որ պիտի է նես շուտով արե եւ այնտեղ եւս հուտանս գիցավթե ժամանակի հմայե Եվ ուրեմն գսի է որ սատանան իր մեջը մտա, բայց գիտեք մատկային ծրակերը այն էր որ դոնոթող վերջանա, օխտավորները թող տունն երթան եւ այսպես արանց որ ամփոխը դեսեմ դի մի միմոնա Հիսուս ուներ հետեւորներ ժողովրդին մեջը։ Այսինքն օրինակամար եթե նայեք զարգազարդին գսե որ ամփոխը ի՞նչ է 100 հարավոր է, 1000 հարավոր է, նկա չեմ գիտի, բայց կար որոշ գումար մարդ կանձ տիվ մարդ կանձ որ Հիսուսին գետեւին հատկապես շատերը քալիլիացիներ որոնք եկած են քադիլիայի իրեն հետևելու արդենից կտեսնենք որ Հիսուսի հառութունից հետո համբարձումից հետո հոգեքանացյան դոնին որ 50 օր վերջ էր արդենից մի քանի 1000 հոգի մկրտվեցան Ուրեմն ասոնք ամբայման նրանք էին, որ արդեն իսկ Հիսուսին հանդեպ համագրանկ ունեին արդեն իսկ։ Ուրեմն, երբ որ գսեթե Սադանան մտավ իր մեջը, այսինքն որ այն آدենը անել, եւ ոչ զսпасել ավելի իրենց համար պատե ժամանակին։ Քանի որ ամբողջ ավագ շաբթվան ընթացքին մենք հետևում ենք Քրիստոսին պատահած տեփքերին եւ մենք պետք է մասնագից անլանք այդ փողոր օ վե տավաճանը ով է տավաճանը հուդա իսկարիոտացին ոչ ինքը մի են մեկած մնա արդյոք ես կռնամ տավաճանել հիսուսին այո կռնամ տավաճանալուքի դու կռնաս տավաճանը քրիստոս ամեն անգամ որ մենք մեղանչենք մենք արդեն իսկ կթավաճանեն քրիստոսին եւ աստված գիտե թե ինչ կա մեր սիրտին մեջ Եվ մենք tagavin այդ çap չենք գիտեր մենք զմես ուրեմն երբ որ մենք կտեսնենք որ հուտան գթավաճան է չայմանանք դու հուտան Որդեւ մենք ենք հուտան Տեր ավակին շաբթի օրը գալիս է Վերնատուն այնտեղ ուտում զատկական գառը լվանում իր աշակերտների ոդքերը եւ նրանց հաղորդ դարձնում իր մարմնին եւ արյանը Իս գիշերը ելնում է ձիթենիաց լերը աղոթում է հորը զերփակալվում հրյաների կողմից Տեր ավակին 7-ի օրը գալիս է վերնատուն եւ ահա այս վերնատան խորուրթը Ինչ է վերնատունը այստեղ նշանակում մանավանդ որ հետագա քրկիրեն ընտրվեց այդ վայրը եւ նաեւ ինչպիսի զուգահեռներ են տարվում զատկական գառան եւ Քրիստոսի միջև Անշուշտ վերնատունը խորոտանշան է եկեղեցու մինչեւ հիմա որնագի համար մենք Զադիգից հետո աշկարան մատրան գերագի դոն ունենք, որ հատկապես այդ վերնատան մասին է։ Վերնատունը կներկայացնի եկեղեցին։ Ուրեմն այդ հավաքինք շատ է երկուն հավաքվեցան մի դեղմը։ Եվ ի՞նչ էրին։ Որպես ընտանիք կոնե 12 կգային եւ մեջերնին 8 հատ իսկարիով դացի։ Եվ այնտեղ ջաշեցին Եթե ասեմ քեզի որ այս ճաշը որ գերան հրյաների զադիգի ճաշն էր եւ ասեք պետք չէ մορնալ այսինքն հրյաների զադիգը իր կատարելա կործման գահասնի ավակին չափի իր ցունով եւ ի՞նչ էր իրեն զադիգը որ աստված ղրգեց մոսես Եգիպտոսին որովհետեւ իր ժողովուրդը բրգե Եգիպտոսից 파라վոնից 파라վոնը սատանանն է Եգիպտոսը ճար աշխարտ է եւ ինչեր այդ իր կունը իրենց դրանտիկին դրան դրանտիկին վրա նախ կարմը մορտեցին եւ իրենց դրանտիկին վրա այրուն կսեցին որտե այդ երկուն մահվան հեշտագը բդդեցավ եգիպտոսին մեջը սփանելով փոլոր անտրանիկ արու զավակները եւ անշուշտ եթե որ այրունը դեսավ ան ցավ իրենց ծրան վրա իրենց ծանդ្រային ուրեմն այդ երկուն մինչև ի՞մա հրյաները այդ դոնը կբայեն այդ ճաշը կբայեն եւ գիշեն այդ օրը որ աստված իրենց ազատեց բայց մեզի համար այդ եւս այդ դոնը իրա կորձվել ցավ օրնագեմալ մինչև ի՞մա հրյաները այդ դոնին առիտով եւ որ վերջացեն գսեն հաջորդ տարի Երուսաղեմ այսին հաջորդ տարի մեսիայի քալա բաց մեզի համար մեզան արդեն եկերը եւ ուրեմն մենք ինչ է որ գտոնենք այնտեղ մենք է հիշենք որ աստված մեզ գփրգե 사դանայից 파라본ից մեզ գփրգե 사դնայի երկրից աստված մեզ կարաչնորտե մոսեսով որ դիբար է քրիստոսի եւ մեզ կարաչնորտե թեպի ավիդիաց երկերը անշուշտ ամի պիճապես չլատ կարասուն դարի տապարեցավ մոսեսը անաբաթին մեջ նույնպես ամեն կապ պիտի փապարենք, երբեմն պիտի bonding-dan, երբեմն պիտի հերանանք, բայց վերջի վերջում պիտի հասնենք։ Այդ հավատքովը պիտի յերտանք եւ այդ հաղորդությունը, որ կանենք այդ հացը եւ քինին, որ գուդենք, արդեն իսկ ներգացնեն մաքուր քարը, որ է Հիսուս Քրիստոս։ Այսինքն մենք գուդենք եւ պատրաստ ենք երթալու մեր ճանապարհին վրա։ Ինչու՞ մերterը լվաց աշակերտների ոդքերը։ Անիկա շատ բարձր է ամփոփ մեր դիրոջ արաքելությունը հիմնված է խոնարության վրա արդեն իսկ ողոս արաքյալը գսե որ ինք իր աստվածությունը բան մը դադեցal իր աստվածությունը բարբեց եւ խոնարեցուց ընկ առնելով Զարայի ģերբարանք Հրյատ զարան բարդավոր չէ վոդկա լովանալ։ Պետք էս ոդկը լովանալը հիմա մեզ հիմա քիչ մը դառնագեր են, այլ բայց ընդառաջես ենա դենը շատեր գոչիք ունեն, շատ շատ հողատոպ ունեն, եթե աչապալ ունեն, փողոցում ամեն դեսա գերդություն կա եւ ամեն անգամ որ մարդ դուն մտներ, առաջին կորձը կը լար իրենց ոդկերը լովալ։ Ով է Հիսուս, Աստուծո որդին է։ Աստված զունգիկուկա եւ մեր գերդոտ ոդկերը լվանում է նույնպես ան մեր ցանկում աստված մեր գերդոտ մեղքերը լվանում է եւ մեր ոդկերը գլ լվանա որովհետեւ մենք պետք է քալենք իրեն եւ մենք պետք է հետեվինք իրեն որովհետեւ մենք կարողանանք ոդկի գանքնել եւ ասենք թե մենք քրիստոնյաներ ենք ուրեմն այդ ամոչ խորուրտին իմաստը աստուծո խոնարհության քրիստոսը գուկա Սդանայագանչադ ուժերին մեջ են գանցնի որովհետեւ մեզ բրգե մեզ աշխանե եւ իր գանքուտա մեզի համար որովհետեւ մենք բրկվենք ազգից ավելի աշխած ինչ կնարնել մեզի համար ասեն աշածը մերնի մեզի համար Նաև հայտնել է այդ ակտքերը, որ խորհրդաբանորեն այդ զուգահեռն են տանում, լվանում է այն ինչ ու ոցը խայթեց դրախտում, ինչպես ասված է, ոցը պիտի խայթի քո ղարշապարը եւ այն ղարշապարը, որով մեղք գործվեց այդ ղարշապարներ Տերը լվանում։ Նաև ինչու հացն ու գինին մատուցեց Տերը որպես իր մարմինը եւ արյունը, վերա դուք մի քիչ անդրադարձեք դրան, եւ ինչու դա արեց աշակերտների ոդքերը լվանալուց հետո։ Ինչ էր դա խորհրդանշում։ Պետք էեմ, որ Եթե որ դունը մտավ վոդկերը լված, որ այդեր ծովորությունը։ Եվ անոնց մեջ 8-անգար հուտային վոդկնալ լված ուց։ Դե պետք է դեր, որ հուտան իրեն պիտի տավաճաներ։ Այսինքն մենքal երբեմն մենք անգից تاسو պետք է արդենք, որ նրանից եթե մենք գիտենք, որ մեկը ճար է Նորինն də rahant dep parik petkeneng ինչ որ Հիսուսը հրավ այդ ոդեմ լվայությամբ։ Այսինքն կարելի ասել որ նախ սրբեց նրանց ադամական մեղքից այդ լվանալով որբիսի հետո իր սուրբ խորուրթը մատուց էր իր մարմին։ Well երբեմն այսպես այլապանական օրեն այդպիսի բանգուտան որ մկրդություն բայց իրականը մեջ մկրդությունը չէ։ Ոդեմ Պետրոսը գಸೆա քլոխը սուրկս։ Անի դա մկրդություններ։ Իրականին մեջ մկրդություն խորուրթը գբադահի խաչելություն ադենը երբ որ Հիսուս քեղարտով իր գողը գողոտեն եւ այնտեղից ծուրս կուկա այրուն եւ ճուր Գետսեմանի պարտեզում մեր Տիրոջ օքու տրտմելը մահու çap արնախառը քրտինքով աղոթելը եւ աշակերտների նինջը ինչ էին խորհրդանշում Անջի ցոստեր Անիգամի այն հովանու ավետարանին մեջը գրիջվի եւ ասեմ որ այդ աղոտկա այդ Բարոոր Հովանո Ավետարանի 19-րդ գլուխն, ոչ թե 19-րդ գլուխն մեջն է։ Մենք կտեսնենք, որ Հիսուսը գարոնս նանա, նախ իհ մի քանի Սիրիլի աշակերտներին է, Պետրոս ագոպոսովան ասինեն, ղերտա, հետո անոնց գծիքը։ Անոնք ал հոկնած են, չափազանց օկնած են։ Հիսուսը գաղոթե՝ եւ ծանջին մեջը։ Ուով մե գթող չկած է, է, է չգարձ չգարձ ե, թե ասված դիպրեսիայի մեջ չի մտներ։ Արդեն Հիսուս Գեցեմանի բարդեցին ես եւ ծevakanություն չեր ասիղա։ Այսինքն որ onդեղ անոր խորուրը հենց այն է որ աստված առանցնացավ։ Դեպի աստված է։, է Բայց գիտեք աստված փիրդ ու ժովի աշկա դիր։ Աստված գուզել որ մենք իրեն սիրենք եւ ծիրմի ան ազատգամքով գլա։ Այո աստված գտնար մեզ ամբայման սիրցնել դալ իրեն։ Այսինքն ուժը փրդնի ուժով բայց ոնց անգас էր չէ էր բրդնի ու ժողջիններ եւ ան ճիշտ աստված մեզի այնպես մը գսիրը այսինքն մենք չենք կնալ Երևանը մենք ինչ կանասենք ձե զավակ ունենանք որ ճարություն արած եւ բաջված եւ եւ ամոտ կսկան գիրարած են բայց ոնց մեր կանանք մեր զավակն է անոր մաղությունը գիտենք եւ գծավինք մե նրա համար նույնպեսal ասված մեզ համтеп գսենք թե ասված սկացում ունի ես չեմ գնար ասել անեկա ես կարծեմ թե աստուծոս սկացումները ամենեն իրավուսկացումներն են ինչպես մենք հիմա ցավս կսկանք ասորը بيه դու այդ ցավը գմորնանք ես քեզի հետ կնամ վիջիլ հա եւ հետո հոգս չէ թե արաքսին դեմ վիջած բայց եթե մենք աստուծո հետ վիջենք Աստծո վրա աստեցություն ունի։ Այսինքն Աստված ունի զգացմունքներ, բայց ոչ կրքեր։ Հա, այո, այսքան լավ է։ Աստված ունի զգացմունքներ, բայց ոչ կրքեր։ Ավագ որփաթը Հիսուս Քրիստոսի ձերբակալության, խաչելության, մահվան եւ թաղման հիշատակի օրն է։ Այդ օրվա հետ կապված ավետարանները բովանդակում են Հիսուսի երկրային կյանքի վերջին ժամերը՝ մատնություն, ձերբակալությունը, Պետրոսի ուրացումները, Պիգատոսի մոտ տանելը, մահվան վճիրը, չարչարանքները եւ անարգանքը Կողգոթայի վրա խաչվելը, արեգակի խավարումը, մահը թաղումը ավակուրփած պատարակ չի մատուցվում որովհետև Քրիստոս պատարակվեց խաչի վրա։ Երեկոյան արարողությունը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի թաղումը։ Ինչու խաչի մահը բաժին ընկավ մեր տիրոջը։ Հիմա ասեմ քեզի որ միփան ասիր որ դա ճիշտական է որ ավակ ուր պատարակ չի մատուցվիր։ Կանի որ Հիսուս արդեն մերած է խաչին վրա։ Այո։ Բայց դիեք Ավակ 27-ը, ավակ 37-ը, ավակ 47-ը, բادرակալ չի մատուցվիր։ Որպեսի մեզ բادرաստեղի հիշադակը վերջին ընտրիկին, որ ավակին շաբթի օրն է։ Հետո Հիսուս ինքզինք ազատ օրեն գուտա խաչին։ Եվ գիտեք անգլերենով ավակ որ պատորը գսեն Good Friday, Փարի ուրբաթ։ Ինչպես Փարի ուրբաթ կնա հաստատ մեզ համար գմերնի հենց այդ օրը մարդ բարի է որ եղ գմերնի մեզ համար որով մեզ կսիրի որովհետեւի մեզ բրկի հա որովհետեւի մեզ բրկի ուրեմն մենք ավակուր պատորը մենք պետք է ապրենք քրիստոսի հետ այսինքն ինչ որ կապտահի այդ խարազանով ձեձվիլը մեր առողջության համար է այդ փուշը փուշի թակը անիգա մեր արթարության թակն է անգմերնի որովհետեւի ես ապրեմ Մենք նման ենք Հուտային։ Մենք նման ենք Պետրոսին։ Ես մենք բոլորս 압 Պետրոսին նման ենք, Պետրոսը çapazants skatsmunkov martter։ Ես քեզ հետ կմեռնեմ։ Ենթադրաբար է ինչու վեր Պետրոսի եւ Հուդայի այդ դավաճանությունները իրարից տարբերվում։ Անչու Պետրոսը զղջումի եկավ։ Հուտան գտնալ փրկվել։ Հուդան էր զղջած երբ ածած արթարը արյուն թափեցի։ Բայց Հուտան հուսահատ դվեց, ասլուձու վրա հույս կորցնցուց։ Ադու ռամաթի գնանք բրգվի հուտան։ Այսին վերջի վերջո մենք ինչ մեղ կորցած ենք։ Նույնիսկ եթե մեր մեղը աստծոս սպանությունն է, ասված մեզ գները, եթե ավաճարենք։ Բայց հուտան իր հույսը կորցնուց եւ ինքնա սպանի ա։ Ինչու խաչի մահը բաժին ընկավ մեր տիրոջը։ Ես એમ որ ավելի վատ սպանություն չէր մጪքա։ Այո, այսինքն անիգա այ, այ, եթե այ, հիմա չեմ գիտե Հիսուսի չարչարանքների ֆիլմը կար, որ կան միտարի առաջ երեքը։ Ահա որ ֆիլմն էր։ Այսինքն ոմանք տեսան եւ չգրցան թիմանալ, բայց ճշմարտություն էր։ Հիսուս այդպես մահացավ։ Այսինքն չարաչար, վշտածից մահը եւ նույնիսկ մենք կկողազածենք այդ մահը։ Գիտես, հոն դա ամեն անգամ որ մենք Հիսուսի խաչելության պատկերը մտեսնենք, նոր այն պզտիկ լատվ կապած գլահ իր մեջը։ Իրանանին մեջ Քրիստոսը լրիվ մելգետ խաչին վրա։ Այսինքն անបատվեցավ, ամոթ չի մնաց ամեն բան, այսինքն շանբես մահ ունեցավ։ Եվ ինչու այդ հին աշխարի պաժի իվան արգանկի գործիքը Քրիստոսի խաչելությամբ փոխեց իր աստը եւ մեր խաչերը հայկական ցաղկած են նկարում։ Ասում げզի օրնակամը աղանդավորներ غان որ խաչը գմերժեն, գսենթյան եկա չարիկի, չարճարանքի նշանը։ Ինչո՞ւ մենք խաչիկով Քրիստոս Քրի եկրբակեմ, որտեվ ինչ որ Քրիստոս կթպնա, կսրբանա։ Ուրեմն Երևակայը այդ, այդ խաչը որա չափ vad է եւ իրամես vad է։ Ադգիցավլի vad բանը չենք նա դնքատել։ Սակայն դարձավ սրբություն։ Օաստված քես եւ ինձի որ մենք մեղավոր մարդ ենք այդ այդ բորդնի գինը որ կար։ Աստված եթե դպնա անոր կսրբանա։ Եվ Հիսուսը սա այդ բորդնի գնի մասին որ իր ᱨᱟძը պիտի հիշվի մինչև աշխարհին վերջավորություն։ Ուրեմն քանի որ խաչը այդ ճարիկը ཐարցավ աստուծո սիրո խորտանշանը, որ Աստված մեզի այդ çapը կսիրի։ Ուրեմն ཐարցավ Փարիքի սրբության խորտանշանը։ Նայ վհայերն ասում են որ առաջին Ադամը ուրփած օրը հողից ստեղծվեց իսկ երկրորդ Ադամը այդ օրը իր կյանքը պատարակեց խաչի վրա եւ առաջին Ադամին եւ նրա ողջ serendin բրկա գնեց այդ օրը եւ հաստորեն մահվան գործիկը վերածեց կյանքի միջոց կյանքի միջոցի նայ վ անդրադառնանք ավակ շապաթվա խորհրդանշին որը խորհրդանշում է դժոխքի ավերումը Ինչ ասել է դժողքի աւերում, չէ որ այդ օրը Տերը ննջում էր Գերեզմանում։ Հա, երբ որ գսենք, թե Տերը ննջում է Գերեզմանում, իմ որնար որ շապատ օրը 7-ներոր տօր դեր։ Եվ 7-ներոր տօրը Աստված իշտ աշխարը ստեղծեց, Եզերքը ստեղծեց 6 օրվան մեջ։ Եվ գսել 7-ներոր տօրը հանգիստ առավ։ Մենք ինչ գսենք ննջեցիաներին, հանգիստ են անում։ Ուրեմն մեր Տերը հանգիստ էր ավ եւ իր հանգստությամբ Ինքը դժողքը ավրեց։ Ինչպես դժողքը ավրեց։ Հիմա դժողքը բազմ իմաստներ ունի։ ՕրինակIAM երկինքի արկայության турները չփացվեցան մինչև որ Քրիստոս իր հառությունը արավ։ Սակայն դժողքին մեջ զանազան բաժանումներ կան։ ՕրինակIAM մենք գիտենք ենովկը հավիտենական ցանկ ունեցած Հիրիան հավիտենական ցանկ ունեցավ, ավանդությունն ըգա որ Մովսեսնալ այդպես հավիտենական ցանկ ունեցավ, եւ gain անոնք, որոնք երբեւս ծյոխքին ཐադաբարտված չեն, այսինքն սատանային церկին մեջը չեն, բայց դա գවին երկինք չեն եւ հիրիաները սրան շեոլ գսեն, եւ ուրեմն Քրիստոս նրանց գազադե եւ գփերը երկինքում։ Եվ ադորամը մեր մանրանակարճություններին մեջը ծույծուքը դա Հիսուս գелը քերեզմանից՝ ուր կարը ինգե դը կարին դագը սատանն գա Հիսուս կու գողես սատանային վրա եւ երկու ձերունի զույգ մը գբրնեց երկով այդ ձերունիները Ադամ եվ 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 զղջացան, եւ Եվան են եւ որովհետեւ վերջի վերջին զղճացան եւ այսինքն ամեն մարդ որ զղճա եւ գաբաշքարե գրնա աստուծո արջեւ երտալ Եվ Եզեเกել Մարկարեն, որը Կարտանք ավակշապ տوان մեջ է գսել, թե ես ծրծերի մեջը պիտի տնեմ մարդեղեն սիրտը, մա, ոչ է քարեղեն սիրտը։ Եվ այսինքն, որ մենք պիտի ըսկանք մեզը՝ ռադը եւ պիտի զսղջանք անոր համար։ Եվ որ Հիսուս կհանե պլոր անոնք, որոնք ոչ է լրիվ ճյողքի մեջ էին, բայց ասենք ճյողքի կավիտներին մեջն էին, դա գավին երկինք չեն ելած։ Եւ իਵੇਂ հիսուս կնա զանունք դերադարձներ հորը արջև։ Եվ շափաթ Երկոյան կատարվում է ճրակալույցի Սուրբ պատարակ, հնդած է ճրակալույցի Սուրբ պատարակի, երբ տրվում է Հիսուսի հարության ավետիսը, վերջանում է նաև մեծ պահքը։ Ահա, ասեմ քեզ, ասում վերջապան մե մի կարևոր դեղ մը գա։ Ճրակալույցի պատարակի ց առաջ ընդերցումներ կը կարդան, այդ ընդերցումները շատ կարևոր են այդ ընծերցումները Քրիստոսի հառության մարգարեություններն են եւ այդ ընծերցումներից ընդցակին երգենք մի երգ լուսավորիալ լուսավորիալ Երուսաղեմ եւ ոչ այդ եգերցոփուլուն մոմերը լույսերը ջրակները մարածեն եւ գվարեն եւ մոմ կփաժնեն լույս կփաժնեն ժողովուրդին մեջ եւ մարդիկ այս լույսը կգarnեն դունը Երուսաղեմի մեջ այսպես կլա որ կհավաքվին Սուրբ Գերեզմանին շուրջը եւ ճիշտ այնա դեն լույսը գուկա ադորամը գсэн ջրակալույից այսինքն ջրակները գվարվին եւ ամենամարտ երար գհամբուրեն եւ գсэн Քրիստոս հարիա վի մերելոց եւ ասիկա ոչ միայն մեր մերի եկեղեցին մեջ օրթոդոքս եկեղեցին մեջ կաթոլիկ եկեղեցին մեջ, մեջ նույն երավույտը կապատաի այսինքն վերջի վերջով իր լույսը կտարածվի աշխարհը Փորձեցինք այսօր ամբողջ ավակ շափաթվա բոլոր օրերով անցնել խորուրտներին 안դրադառնալ։ Թվում էր թե մեկ ժամվա մեջ հնարավոր է այտանել, բայց ունկնդրիներ երևի նկատեց, որ առավել سەգմածրինք հարցերը եւ շատ պահերի չհասրեցինք 안դրադառնալ։ Հիշեցնեմ, որ հոգեվոր զրույցների եթերում արժանապատիվ Տերտաչատ ավակ քահանա Դավիդյանն էր եւ այսօրվա մեր հաղորդման թեման էր ավակ շափաթվա խորուրտը։ Օրհնյատեր հայր։ Աստված ողորտենք ես, աղջիկ եւ նաեւ աստված ողորտենք մեր անսնագազմը եւ ասված թողորտը մեր բլոր ունգնդիրներին ասվածորտը մեր ընտանիքներին մեր ծավակներին մեր թորտերին եւ բլորը զալ վայլենկ հարության լույսը այս գիրագյուրը հագելուն կնդիրներ վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացնենք զայնագրություն հոգեոր զրույցներ հաղորդաշարից